թե ով էր այն ծերունին, որ շրջում էր Աստաֆյան այժմյան Աբովյան փողոցով և արդեր էր բաժանում կանանց ու աղջիկներին, մինչև այսօր էլ ճշգրիտ հայտնի չէ, բոլորը նրան Կարաբալա, Սև տղա էին ասում։ Իր մահից տարիներ անց Կարաբալան կրկին հայտնվեց Աբովյան փողոցում, արդերով լի զամբյուղը ձեռքին, սակայն արդեն քանդակագործ Լևոն Թոքմաջյանի հեղինակած բրոնզածույլ արձանի տեսքով։ Ես ապրում էի, ասինքն մեր տուն Սվերդլով փողոցը, որ կա, հիմա Փաստոս Բյուզյանն է, էլի։ Եվ երբ որ հայրս ուշ էր գալի տուն, մամաս ասում էր, գնա տես, որտեղ, արդեն գիտեի որտեղ, որտեղ էստեղ կար Կավկաս բացօթյա ռեստորան, եւ գիտեի, որ Կարաբալա է նստած, մի բաժակ բան են խմում։ Տարբեր պատճառներով Կարաբալայի արձան, ինչպես հեղինակն է ասում, արժանացել է իր նախավտիպի ճակատագրին, շրջելով մայրաքաղաքի կենտրոնի տարբեր հատվածներում, Աբովյան փողոցի հանդիպակաց մայթերով, ապա հանգրվան գտավ հյուսիսային պողոտա Տերյան փողոցի այս հատվածում։ Օրեր առաջ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախաձեռնությամբ Երևան քաղաքի գեղարվեստական խորհուրդը հերթական նիստում հավանություն տվեց Կարաբալայի արձանը կրկին Աբովյան փողոցում վերատեղադրելու առաջարկությանը։ Բնականաբար Կարաբալան չէր համապատասխանում հյուսիսային պողոտայի ոչ ոչին, ոչ տեսքին։ Ես ողջունում եմ քաղաքապետի նախաձեռնությունը, ուրախ եմ իրան նայելով, շատ բան եմ հիշում։ Նորից եկավ, թե հրաշք։ Լավ որ տեղափոխել են։ Ապրում է այստեղ 7 համարում, սպանդան 7 համարում։ Ես փողոց տեսել եմ, իրան չկան սիրահարված ուկեր կային, ինքը միշտ պետք է ծաղներ բաժաներ, արդանավոր դրել են ստեղ, ճիշտ տեղում են դրել։ Ինձ համար էս տեղը ոնց որ գտնված է, ոնց որ հատուկ տեսեք, ես մեկը պատվանդանն էի անելու։ Իմ խորին շնորհակալություն եմ ասում պարոն Տարուն Մարգարյանին, միչև այդ եղել են քաղաքապետ, ես էլի էի դիմել, բայց ոչ մեկը սենց պրակտիկ, սենց միանգամից, գիտեք ինչ, ինքը երիտասարդը ուզում է մեր քաղաքին, ես միշտ ասել եմ, մենք պետք է մեր երիտասարդ քաղաքապետի կողքին կանգնենք։ Քաղաքապետի այս նախաձեռնությունը Լևոն Թոքմաջյանը համարում է իր ծննդյան օրվա կապակցությամբ լավագույն նվերը։ Տարոն Մարգարյանի կարծիքով, սակայն, արձանի վերատեղադրումը յուրօրինակ նվեր էր բոլոր երևանցիներին։ Իսկ քանդակագործության ասպարեզում ներդրած մեծ ավանդի և ծննդյան 75-ամյա Հոբելյանի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ ու քանդակագործ Լևոն Թոքմաջյանը Տարոն Մարգարյանի կողմից պարգևատրվեց Երևանի քաղաքապետի ոսկե մեդալով։